Ինչ ասեմ, սա ուղիղ ձեռագիրն է այսօրվա իշխանության։ Այդ որ իրանք ասում են խաղաղություն, այդ խաղաղությունը իրանք թուրքերի համար են խոսում, ոչ թե հայերի համար են խոսում, որովհետև թուրքը միշտ վախեցել է հայից, ոչ թե հայն է վախեցել թուրքից, ինչքան էլ այսօրվա իշխանությունը փորձում է թուրքերով մեզ վախեցնել։ Մենք թուրքից երբեք չենք վախեցել։ Մենք ցավ ենք ապրել մեր ներսի թուրքից, ով որ թուրքի առաջ ծնկի է իջնում։ Երիտասարդ տղաները, որոնք իրականում շատ-շատ պարզ երեխեք են։ Երբ որ, գիտեք, ես առիթ չեմ ունեցել, երբ որ ինձ ձերբակալեցին, իբր, գիտեք, շինծու այդ ամեն ինչով, իբր ես կազմակերպիչ։ Դուք առաջին անգամ էիք այդ օրը իրենց տեսնում այդտեղ։ Չէ, չէ, ես եկեղեցում, Սուրբ Աննա եկեղեցում ես եղել եմ ծխական խորհրդի անդամ, եւ շատ հաճախ է ես տեսնում այդ երեխեքին։ Այսինքն շատ հաճախ ասել է, վերջի ժամանակներս, քանի որ ես հիմնականում միշտ լինում էի խորանի առաջ, վերջերս ես կանգնում էի տենց ժողովրդի մեջ, եւ դա այդ ժամանակ երևի մի 5-6 անգամ տենց կարող է մի քիչ ավել կամ պակաս տեսել եմ ու տենց դե բոլորը, քանի որ ինձ ճանաչում են, որովհետեւ եւ մեկ ուրիշ եկեղեցու դալարում այդ Սուրբ Աստվածածնի խաչքավորն է, մի խոսքով սենց ես ոնց որ եկեղեցու հետ շատ անմիջական կապեր ունեի, եւ հոգեպես, եւ հավատով, եւ ամեն ինչով։ Եվ այդտենց ինձ ճանաչում են, երեխեքը տեսնում են, բարևում են, մենք միայն բարևել ենք։ Ես ընդհանրապես տեղյակ չեմ եղել այդ ամենի մասին։ Բայց ինչևէ, երբ որ ասում եմ հիմա, որ ժամանակ եմ ունեցել այս երկու օրվա ընթացքում հետևելով այդ գործընթացներին, ես տեսնում եմ, որ այդ երեխեքը նույնիսկ մինչև Նիկոլին բան ասելը, իրենք արդեն այդտեղ կար արդեն ինչ-որ լարվածություն, կոնֆլիկտ, հրմշտոց։ Ես տեսել եմ այդ երեխեքի մոտ, ես տեսել եմ այդ երեխեքը, որ այդ լարվածությունը մինչև այդ անվտանգության աշխատակիցների հետ կապված էր, որովհետև տեղը ինքը շատ նեղ էր, եւ երբ որ ոնց էլ ուզում ես, իրենք ինչքան էլ ուզենային տենց կառոպկա անելով տանային իրենց ղեկավարին, միևնույնն է, այնտեղ շատ խիտ էր, էլի։ Հիմա այդ երեխեքը կարող է այդ ընթացքում ինչ որ հետ-հետ գնալուց, հրվելուց ընկնում են, կամ չգիտեմ ինչ է լինում, այդ հասկանում եք, այդ որ երեխեքին դարձնել թիրախ ու դրանից հետո նույն, հասկանում եք, բանի ժամանակ, հա, Ծաղկազարդի օրը, երեխեքի օրհնության օրը հարվածել այդ երեխեքին։ Այդ էր Ձեզ այդ դեպքում ինչու էս որոշումը կայացվեց, քանի որ ոչ կազմակերպելը ապացուցվեց, ոչ խուզարկություն, ընդ որում երկու անգամ խուզարկության որևէ բան չհայտնաբերվեց, քանի որ կարծիքներ կան, որ սա արվում է վախեցնելու համար, քանի որ առջևում քարոզարշավ է եւ հնարավոր է բազմաթիվ քաղաքացիներ, որոնք դեմ են այս իշխանություններին եւ կարող են ինչ-որ գործընթացներ Դե, ժողովուրդ ջան, միանշանակ բոլոր տեսակի այն ուժերը, ովքեր իրականում իրենցից գոնե ոնց որ մարդ, ինչ որ ուժ են ներկայացնում, ինչ որ մի բան են ներկայացնում, ըմբոստություն են, այդ երեխեքն էլ իրենց ըմբոստությունը ցույց տվեցին, հա, երիտասարդները ըմբոստություն ցույց տվեցին, այսինքն անհանդուրժողականություն ցույց տվեցին իրենց նկատմամբ։ Ի սկզբանե, երբ որ Նիկոլը գալիս էր եկեղեցի, ինքը տեսնում էր, որ այդ եկեղեցում չկան այն մարդիկ, ովքեր իրենք սովոր են, որ տենց պետք է իրենց դիմավորեն, ըստ իմ խորին համոզմամբ իրենք դա միշտ կազմակերպում են բոլոր տեղերում, ստեղ կազմակերպված չէր իրենց կողմից ոչինչ եւ ոչ մեկի կողմից կազմակերպված չէր։ Իրանք եկան այդտեղ ու հանդիպեցին իրական հայ ժողովրդի իրական մոտեցմանը, իրենց նկատմամբ վերաբերմունքին, որին իրենք արժանի են։ Եվ բնականաբար, քանի որ ես նորից եմ կրկնում, որ այսօրվա իշխանությունը վախեցնում է թուրքով, բայց խաղաղությունն էլ խոստանում է թուրքին։ Հային պետք չի վախեցնել թուրքով։ Պարոն Գևորգյան, որոշման հետ կապված ինչու նման որոշում կայացրեց այդ մասով։ Որովհետև բան չհայտնաբերվեց ի վերջո։ Որովհետև նորից եմ կրկնում, իրենք ըմբոստ հայից, ամուր հայից, ուժեղ հայից, անկախ այդ երիտասարդը 10 տարեկան է, մանուկ է, 18 տարեկան է, երիտասարդ է, պատանի է, թե հասուն տարիքի մարդ է, իրենց յուրաքանչյուր հայ, ով որ կարող է ըմբոստանա իրենց նկատմամբ, դա իրենք ընդունում են կոնկրետ պատերազմի ձեռնոց։ Իրենք պատերազմի ձեռնոց թուրքից չեն ընդունում, իրենք պատերազմի ձեռնոց հայից են ընդունում, որովհետև թուրքը իրենց համար Ալիևը կիրթ կառուցողական է եւ իրենք իրենց բարեկամներն են։ Ձեր նկատմամբ խափանամիջոց գրավ էր։ Այո, այսօր դեռ չեմ վճարել, 24 մինչև 00, եթե վճարում եմ, չեմ կալանավորում, չեմ վճարում, կալանավորում։ Հիշեցնեք, ինչքան է վճարել։ 5 միլիոն։ Իսկ դուք մեղադրյալի կարգավիճակ ունեք, ճիշտ եմ հիշում։ ձերբակալված, հետո բանա, երևի հա, դե որ մեղադրյալ է, ես ճիշտն ասած արդեն անունները խառնել։ Մենք կադրերում տեսնում ենք, որ դուք բացարձակ այդ ամենի հետ որևէ կապ չունեք։ Հնարավոր է ձեզ, որ ձերբակալել են, այլ ինչ-որ պատճառներով են ձերբակալել։ Ես համոզված եմ, որ իրենք այլ պատճառներով ուզում են, ինչ-որ, չգիտեմ, իրենք երևի ուզում են անպայման մի բան գտնել, որտեվ այսքան տարիների ընթացքում ինձ բնականաբար ոչ մի ձև չեղավ լռեցնել, ոչ մի ձև չեղավ առնել ոչ մեկի կողմից, ոչ մի ձև չեղավ պայքարից։ Ես երեխեք, ես չեմ, ես ասում եմ, ինձ ուղիղ ասեք, որ այսօր ամեն ինչ նորմալ է, հիմնավոր ձևով ասեք, որ սա հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության պետականության, մեր Արցախի, մեր սախողերի, մեր ամեն ինչի, Սփյուռքի, մեր էության, հայի փրկության միակ հնարավոր ճանապարհն է եւ մենք իրապես փրկվում ենք, ես գոնե մի օր գնամ ինձ համար ապրեմ։ Ես չեմ հասցրել պատանի տարիքից ինձ համար ապրել։ Ես պաշտոն չեմ ուզում, ես իմ հողն եմ ուզում, ես իմ հային եմ ուզում, որ թուրքը չկարողանա մատ թափ տա իմ հայի վրա։ Ես ինձ ընդհանրապես բացարձակ են, ովքեր այսօր կլինեն իշխանություն, ովքեր չեն լինի իշխանություն, ինձ համար իմ հողն ու ջուրն է պետք։ Ինձ համար պետք է, որ այստեղ Եռաբլուր ես մինչև 20 թիվը, որ գալիս մտնում էին զինակից ընկերների հետ, մենք արժանապատվությամբ ենք մտնում։ Մենք մտնում ենք ընկերներիս, ասում ենք շնորհավոր տղեկ։ Ճիշտ է, դուք այսօր չկաք, մենք ձեր տեղն էլ ենք, մենք մեկ էլ նեղվում ենք, որովհետև շատ հաճախ լինում էր, ասում ենք, ես ասում ենք ժողովուրդ, մենք մեղավոր չենք, որ չենք զոհվել։ Բայց այսօր մենք գալիս ենք ստեղ սուգով։ Ես չեմ ուզում այդ սուգը։ Ես ուզում եմ, որ մենք արժանապատիվ ապրենք։ Ես չեմ ուզում, որ մենք ծնկի իջնենք թուրքի մոտ։ Ես չեմ ուզում, որ իմ ներքին հայը թուրքին խաղաղություն ասի քո համար է, իսկ հային պատժի։ Ես ուզում եմ երկրի իշխանությունը Հայաստանի Հանրապետության, հայոց աշխարհի տարածքային ամբողջականության երաշխավորը լինի եւ հայ ժողովրդի անվտանգության երաշխավորը լինի, այլ ոչ թե թուրքի անվտանգության երաշխավորը լինի հայից։ Մի ճշտող հարց է, հա, այս միջադեպի հետ կապված։ Ձեր բնակարանում կամ տանը խուզարկություն եղել է, ձեր հեռախոսը գրավել է, ինչ է եղել։ Այդ ինչ, ես իրավունք չունեմ բնականաբար հրապարակել ինչ են ինչ են թողել։ Այո, խուզարկություն եղել է եւ իմ ծնողներիս, այսինքն որտեղ հիմնական բնակվում է եւ այնտեղ, որտեղ, այսինքն ես մի խոսքով, որտեղ ես կարող էի լինեի, այնտեղ եկել են խուզարկություն անելու։ Բայց ինչ որ բաներ առգրավել են։ Ժողովուրդ ջան, ես իմ երկրի, իմ հայ ժողովրդի պաշտպանն եմ։ Ես նորից եմ կրկնում, երբ որ ես պլանավորում եմ, ես պատիվ եմ ունեցել պլանավորումների եւ կազմակերպել, ես երբ որ պլանավորում ու կազմակերպում եմ, ես կազմակերպում ու պլանավորում էի Հայաստանի Հանրապետության անկախության հիմքերում, ազատագրական պայքարի, որի շնորհիվ եղավ Հայաստանի անկախ պետականություն, որի իշխանություններն են իրանք, իշխանավորներն են իրանք։ Ես պլանավորել եմ դրանք, ես չեմ կարող պլանավորեմ առավել ևս երիտասարդ տղաներով ինչ որ սենց ինչ որ քայլեր անելու համար։ Սա մենք չենք։ Մենք հաղթող տեսակն ենք, մենք երկիր պահող տեսակն ենք, մեր հայ պատիվը պահող տեսակն ենք, մենք զինվորի թիկունքը պահող, զինվորի դիմացը կանգնող տեսակն ենք, զինվորից առաջ գնացող, որ Գյուլեն իրան չգա, այլ մեզ գա։ Մենք այդ տեսակն ենք, մենք երեխեքին չենք բերում փուռը գցում, մենք իրանց ձեռագիրը չունենք։ Եվ թեև օրվա խորհրդից չսկսեցինք, ամեն դեպքում գոնե օրվա խորհրդով ամփոփենք, հա, 10 տարելիցն է, այդ օրերի հետ կապված ձեր մասնակցությունը։ Սա Արցախյան ազատագրական պայքարի երկրորդ պատերազմն էր։ Միշտ թուրքերը եւ այսօրվա իշխանությունը անընդհատ խոսում էին, որ մենք ունեցել ենք երկու պատերազմ, երևի ռևանշական էին ուզում ասեն, հա, որ իբր թե թուրքերը առաջինում չհաջողվեց, երկրորդում հաջողվեց։ Չէ, մենք միշտ ռազմական գործողություններ, մարտական գործողություններ, տարբեր փոքր թե լայնածավալ, միշտ իրանց կրել ենք, որովհետև հայը կրող էր։ Երբ որ հային թիկունքից դավադիր հարվածեց իշխանությունը եւ դավադիր հարվածով իրենք բացեցին բոլոր դարպասները, թուրքը կարողացավ պարզապես ներխուժել։ Թուրքը չի հաղթել հային, թուրքը չի հաղթում հային, թուրքը չէր կարող հաղթի հային։ Ու այս 44 քառօրյա պատերազմի ժամանակ մեր փառապանծ տղաները, որ այսօր լուսավորում են վերևից մեզ, իրանք ևս օրինակ են, որ եւ ապացույց, որ մեզ հնարավոր չէր հաղթել։ մեր արժանապատվության, անկախության, երկրի համար, ժողովրդի համար, ազգի համար, մեր հայրենիքի համար պատրաստ ենք եղել մեր կյանքը տալու եւ ուղիղ ապացույցներ մեր երիտասարդները, ու մենք թուրքին կրել ենք, կրում ենք ու կրելու ենք։ Ես նորից եմ կրկնում։ Մեր խնդիրը ոչ թե թուրքն է, որովհետեւ թուրքին են մեզանից պաշտպանում այսօրվա իշխանությունը, այլ մեր խնդիրը, մեր ցավն է ներսի մեր թուրքը։ Ձեզ նույնպես։